Ճարտարապետության փոխադարձության ազգային կենտրոնում կարմունքի դեպք է արձանագրվել, երկու հոգի վարակվել է, երկուսն էլ բուժ աշխատող, մեկը բժիշկ է եղել, մյուսը բուժ աշխատող եւ Թոքաբանության ազգային կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում հոսպիտալացվել բժիշկներից կամ բուժ աշխատողներից։ Ինչևէ, այս դեպքը ինչ է ներկայացրել հասարակական Թոքաբանության ազգային կենտրոնում եւ ինչու հանրությունը դրա մասին տեղյակ չէ, ինչպես եղավ, որ այդտեղ կարմունք Գիտեք, Թոքաբանության ազգային կենտրոնում էլ մարդիկ են աշխատում, ուժ աշխատողներն էլ հիվանդանում են եւ անգամ կարմրուկով։ Չեմ հասկանում դեպքի նման սկանդալային երանգները։ Այո, ուժ աշխատողները հիվանդացել են, երկու ուժ աշխատող հիվանդացել են, ուժվել են։ Այլ բժշկական կենտրոնից էլ էլի եղել են մարդիկ, ովքեր հիվանդացել են։ Ինչն է խոսքը։ Դա անձնական գաղտնիք է, բժշկական գաղտնիք է, կարող եք իրենցից ճշտել, եթե գիտեք ով է հիվանդը։ Եթե արդեն հայտնի չլիներ, որ Թոքաբանության ազգային կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում են հոսպիտալացվել, հարցը չէի տա, հիմա դա հարցնում եմ, որպեսզի ինքնուրույն պատասխան տվեք պացիենտներին, թողին պատասխանեն իրենց վերաբերյալ հարցերին, թե որտեղ են հոսպիտալացվել, ինչպես են բուժվել։ Ես դա չեմ կարող հրապարակել։ Ասիկին Ամանեսյան եւ Ձերդեմ հարթական հարցներ այս անգամ դատաբժշկական դիտագործական կենտրոնը տնորենը նշում են, որ տնորենի տեղակալի թափուր հաստիքը, նախկին տնորենի մասին է խոսքը, որ այդ հաստիքը դուք եք միանձնյա այսպես որոշումով ընդունել, նման հաստիկ նախկինում չի եղել, ինչպես եք մեկնաբանում այս հարցը։ Չեմ մեկնաբանում։ Ինչու՞ արդեն օգտվել է իր դատարան դիմելու իրավունքից, դիմել է դատաբժշկական գիտակորսնական կենտրոնը ունի նոր տնորեն, ժամանակավոր պաշտոնակատար, կարծում եմ նա շուտով հայցը հետ կվերցնի։ Ուղղակի զարմանալիորեն մի ձևի շատ են ձեր դեմ դատական հայցերը, ինչով եք պայմանավորում, սխալ որոշումներով։ Չէ, ուղղակի շատ գործնայության, որի արդյունքում գուցե լինում են նաև և դատական գործեր եւ այլ ակտիվություն։ Մի առիթով ասել եք, լավ նախարար եք, շարունակում եք այդ պնդումը անել։ Այո, հենց փոխեմ իմ եզրահանգումը, հրաժարական կտամ։ Դատական հայցերը դրանով։ Այսինքն որ ձեզ Նիկոլ Փաշինյանը որոշեց հեռացնել, արդեն վատ նախարար եք։ Ես չհասկացա հարցը, լավ չլսեցի։ Ասացիք, երբ որ պնդումս փոխեմ, հրաժարական կտամ։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը որոշի ձեզ հեռացնել, ուրեմն ձեր պնդմանը չի նայ, իր պնդումով կհեռացնի։ Չհասկացա եզրահանգումները։ Ո՞նց բացատրեմ, որ հասկանաք, ավելի մաչելի։ Չգիտեմ, երևի գրավոր։ Հա, մենակ է դերքումը հասկանալի դառնանք։ Ասում գործադիր իշխանությունը Նիկոլ Փաշինյանը եթե որոշի ձեզ հեռացնել, հասկանալի է այդ հատվածը։ Շարունակեք ավարտեք։ Դուք կլինեք վատնախարար։ Ես երբ որ ինձ որոշեն աշխատանքից ազատել, այո, այդ պահին ես չեմ համապատասխանի այն որակների եւ այն պահանջներին, որոնք անհրաժեշտ են։ Ինչքա է դա։ Ես հաշվել պատասխանել էի վաղուց արդեն։ Տիկին Ավանեսյան հունիսի 12-ին տեղի ունեցած միջադեպից հետո այս պահին քաղաքացիների իրավիճակի փոփոխություն կամ նոր թարմացված տեղեկատվության տիրապետում եք։ Դե, թարմացված իրավիճակը նրանն է, որ ունենք ընդհանրապես մի պացիենտ, որը որ վիրահատական միջամտություններ ուներ, մի քանի բարեհաջող ընթացել են վիրահատությունները, ապակինման շրջանում է։ Պետությունները հոգացել են ծախսը։ Այո, Ավանեսյան, այսինքն ո՞նց է վիրահատել։ Վիրահատել են։ Վիրահատել են։ Նայեք, վիրահատել են, մի քանի միջամտություններ են իրականացրել, վերականգնելու հնարավոր ֆունկցիոնալությունը եւ ապակինվելու բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Ինչը։ Դե մատերի ֆունկցիոնալություն աշխատում է։ Այո, դեռ հենց վերականգնողական ընթացք էլ պիտի անցնի, որպեսզի հնարավորինս վերականգնի ֆունկցիոնալությունը։ Քանի մատեր։ Խնդրեմ այդքան մանրամասները արդեն արդեն արձակուրդ մեկնելու եք նախարար Եսայո որտեղ եք անցկացնելու Հայաստանում հուսամ մեկնելու Տիկին Ավանեսյան աշտարակ բժշկական կենտրոնի տնորենի կանանավորման քննական գործը ինչ մանրամասներ կարող եք չտեղյունացնել ոչ մի մանրամասներ ավելին քան հրապարակված է տեղյակ չէ կոռուպցիոն սկանդալ է հերթական ըստ տեղեկությունների նա հարցակալության է տվել Հիվանդանոցի եւ Դիահերձարանի տարածքները եւ գումարի մի մասը հյուրացրել։ Ինչ կարող եք ասել դրա տեղեկություն ունեի, ինչու՞ եք հետաքրքրված եք հարցին։ Ձեր ենթակա իմ ենթական չի։ Ձեր ենթական չէ, բայց ուժ աշխատող է, Հիվանդանոցի տնորեն է, ինքն էլ առողջապահության նախարար է, ձեր չի տաղոկում, որ վերջին շրջանում բավական շատ են քրեական գործերը, հատկապես կոռուպցիոն թեմաներով։ Դուք որոնք ձեր նախարար եղած տարիներին։
ձեր ստատիստիկ համեմատականները չգիտեմ ինչի վրա եք, այսպես ես ասա։ Դեպքը, երբ ձեր ընկերներին ձեր ընկերների հետ կապված մտան, ուսումնասիրեցին, խոսակցեցին, նախ ընկերներ չեն, եւ ձեր ընկերներ եւ հարցին պատասխանեք։ Եւ ինչ փուլում են այդ։ Չգիտեմ, դուք ինքներդ հետ ակտուկրվեք, չէ։ Ձեր չի մտածում։ Նկատ ունենք, որ կոռուպցիա կա առողջապահական համակարգում։ Դե կոռուպցիայի դեմ պայքարել պիտի լինի միանշանակ, եւ կա, եւ վստահ եմ ու նաեւ հույս ունեմ, որ այդ պայքարի արդյունքում պետք է մեր երկրում կոռուպցիայի ուրեմն թե ընկալումը եւ թե դրա հետևանքները նվազեցվեն անընդհատ։ 6 տարի է դա է ասում իշխանությունը, բայց 6 տարի կոռուպցիա։ Կինավանեսը ինչ էին արգելում նկարանել վիրավորներին ովքեր չգիտեմ ինչն է վերաբերում, ուղնում եք ուզել նկարել։ Ընդհանրապես հիվանդանոցում, բժշկական կենտրոնում անձին չի կարելի նկարել, եթե նա հրահամաձայնություն չի տվել այդ մասին։ Անձը համաձայն է, բայց առհասարակ առողջապահական նախարարությունից չի։ Մենք խուսափում ենք որևէ, նորից եմ կրկնում, բժշկական գաղտնիք հրապարակելուց եւ պաշտպանում ենք պացիենտների շահերը։ Դա միայն բժշկական գաղտնիքին է վերաբերում, թե հանգատպես մարդկանց, որտեղ այդ Այո, այո, միայն բժշկական գաղտնիքին է վերաբերում։ Չէ, այս պահին որևէ հավելյալ դեռ նոր փոփոխության մասին չեմ կարող ձեզ ներկայացնել։ Քննարկման փուլում է կառավարությունում է գտնվում նախագիծը։ Այո, մի փոքր ձգձգվում է, բայց հասկանալով որ մեծ ռեֆորմ է եւ դրա աշխատանքները նաեւ շատ խորը մեծ ծավալ են իրենցից ենթարկում, պատկերացնում ենք, որ դեռ լրացուցիչ որոշակի ճշտումների կարիք կա։ Շնորհակալ ձեզ։